պայծառ վարարև Բարև արև Բարև արև Բարև երկինք Բարև մարդիկ Արև արև պայծառ արև Ինչ նոր հրաշքներ ես բերել Ինչ հեքիաթներ ուրախ պահեր Արև արև պայծառ վարարև Արև արև պայծառ վարարև Արև արև պայծառ վար արև Բարև ձեզ Ես Լուսինեն եմ եւ դուք դիտում եք Արևը։ Այսօր մենք խոսելու ենք թիթեռների մասին։ Իսկ դուք ինչ գիտեք թիթեռների մասին։ Թիթեռները լինում են շատ տարբեր գույների եւ տարբեր չափերի։ Լինում են փոքրիկ թիթեռներ, մի քիչ ավելի մեծ թիթեռներ, հետո շատ մեծ թիթեռներ։ Թիթեռները լինում են գիշերային Եվ ցերեկային աշխարհի ամենամեծ գիշերային թիթեռը դա Ատլասն է։ Ահա։ Ատլասի թևերը այնքան մեծ են, որ նա դժվարանում է թռնել։ Ատլասը նաև գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Աշխարհի ամենամեծ ցերեկային թիթեռը դա Ալեքսանդրա Թագուհու թռչնաթևն է։ Նա այնքան գեղեցիկ է եւ ունի շատ տարբեր գույներ։ Եկեք միասին նշենք գույները։ Կանաչ, փիրուզագույն, կապույտ, սև եւ փորիկը դեղին։ Թիթեռները ունեն աչքեր, որոնցով կարողանում են տեսնել իրենց շրջակայքը եւ կարողանում են տեսնել որոշ գույներ։ Թիթեռները նաեւ ունեն բերիկներ։ Ունեն բերիկներ, որոնցով հոտոտում են եւ թռնելու ժամանակ պահում իրենց հավասարակշռությունը։ Թիթեռները ունեն նաեւ բերան, որ կարողանան ուտել եւ խմել նեկտար ծաղիկներից։ Եվ իհարկե, ունեն փորիկ։ Թիթեռների փորիկը բաժանվում է 9-ից 10 մասի։ Եկեք հաշվենք միասին։ 1 2 3 4 5 6 7 8 9 եւ 10։ Իսկ հիմա եկեք միասին ասենք գույները։ Կարմիր, նարնջագույն, դեղին, կանաչ, բաց կանաչ, կապույտ, բաց կապույտ, մանուշակագույն, բաց մանուշակագույն եւ վարդագույն։ Եվ փորիկի վրա են գտնվում թիթեռների թևերը։ Թիթեռները ապրում են շատ կարճ, 2-ից 10 օր, բայց այն փաստը, որ նրանք ապրում են միայն 1 օր, դա այդքան էլ այդպես չէ։ Կան թիթեռներ, որոնք ապրում են 24 ամիս, դա լինում է 2 տարի։ Թիթեռների թևերի վրա, ինչպես տեսնում եք, այս կլորակները հանդիսանում են որպես նրանց աչքեր։ Եվ մնացած բոլոր թռչուններին եւ միջատներին ասում են. «Չուտեք ինձ, ես ձեզ տեսնում եմ, ես աչքեր ունեմ ամենուր»։ Այսօր սովորեցինք թիթեռների մասին, որոնք էին Ատլասը, աշխարհի ամենամեծ գիշերային թիթեռը, եւ Ալեքսանդրիա Թագուհու թռչնաթևը, որը աշխարհի ամենամեծ ցերեկային թիթեռն է։ Ես առաջարկում եմ միասին նկարել թիթեռներ։ Բայց մինչև նկարելը, եկեք միասին պատրաստենք գույները։ Պատրաստ եք։ Ես ձեզ կասեմ այն ամենը, ինչի կարիք դուք ունեք։ Ուրեմն Դուք պետք է ունենաք ձեր ձեռքի տակ ջուր, ծաղկի, աման, մեկ բաժակ աղ, մեկ բաժակ ալյուր եւ ամենավերջում ուտելու գույներ։ Դուք կարող եք գտնել այս ուտելու գույները խանութների քաղցրավենիքների բաժնում։ Ահա։
Վերջինը լցնում ենք աղը։ Ես ավելացնում եմ մի քիչ ալյուր, բայց ցանկանում եմ մնացածը պահել վերջում օգտագործելու համար, քանի որ այդպիսով ես կարողանում եմ որոշել իմ ներկի թանձրությունը։ Ավելացնում ենք ջուր։ Եթե ցանկանաք, վերջում կարող ենք մի քիչ ավելացնել։ Եկեք խառնենք եւ այդպիսով ավելի պարզ կլինի։ Ահա, վերցնում ենք աղը եւ այսպես խառնում ենք։ Ինչպես տեսնում եք, շատ ջրիկ եղավ, այսպեսով կարող ենք մի քիչ ավելացնել մենք ալյուր եւ նորից խառնել։ Մի քիչ ավելի թանձր ներք ստանալու համար։ Եվ այսպիսով մենք պատրաստ ենք անցնելու հաջորդ փուլին։ Տեսեք, ավելի թանձր, քան կաթը։ Գնում ենք այսպիսի շշեր, բայց եթե այսպիսի շշեր չունեք, վնաս չէ։ Կարող եք պարզապես օգտագործել բաժակ կամ փոքր կապսեներ։ Ես ուղղակի նախընտրում եմ օգտագործել այս շշերը։ Եկեք հաշվենք, տեսնենք, քանի շիշ ունենք։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Ունենք 8 շիշ։ Եվ ես կարծում եմ, որ մենք այստեղ ունենք 8 գույն։ Հիմա եկեք տեսնենք, ինչ գույներ ունենք։ Դեղին, կարմիր, կանաչ, կապույտ, փիրուզագույն, նարնջագույն, մանուշակագույն եւ վարդագույն։ Իսկ հիմա բացում ենք։ Վերցնում ենք ծապին, վերացնում ենք մի քիչ։ Այնպես ենք լցնում, որ 8-ը շշի մեջ էլ հավասարաչափ լինի։ Իսկ հիմա վերցնում ենք մեր գույները, բացում ենք եւ ամեն շշի մեջ ավելացնում ենք մի շատ։ Շատ չէ, մի քիչ։ Կարմիր, կանաչ, կապույտ, փիրուզագույն, նարնջագույն, մանուշակագույն եւ վարդագույն։ Հերթով փակում ենք կափարիչները։ Եվ պատրաստ եք։ Շարժ։ Եվ մենք ունենք մեր սա պետք է լիներ դեղը, բայց եղավ նարնջագույն։ Ոչինչ։ Մենակ երկու նարնջագույն։ Կարմիր, կանաչ, նորից նարնջագույն, մանուշակագույն եւ վարդագույն։ Դեիջ, մեր գույները պատրաստ են, իսկ հիմա ժամանակն է նկարելու թիթեռնիկ։ Միացեք ինձ։ Ես կընտրեմ վարդագույն եւ նարնջագույն գույները։ Հետո երևի կապույտն էլ, բայց հիմա մենակ նարնջագույն եւ վարդագույն։ Այսպես նկարում ենք թիթեռնիկ։
Կարող եք շատ գեղեցիկ նախշեր ավելացնել։ Կետիկներ, կարող եք սրտիկ անել։ Կլորակ։ Հետո նարնջագույնով ես ցանկանում եմ այսպես ընդգծել։ Եվս մեկ անգամ սրտիկի մեջ կարող ենք նկարել։ Ինչ եք կարծում, օգտագործեմ կապույտը։ Ես էլ եմ այդպես կարծում։ Եվ հետո սա իմ ամենասիրած պահն է։ Այսպես ծալեմ եմ։ Շատ զգուշ։ Այսպես ձեռքով սեղմում ենք վրան։ Պատրաստ եք։ Եվ բացում ենք։ Եվ ահա մեր թիթեռնիկը։ Տեսեք։ Մի քիչ կարծես ջրիկ է մեր ներկայիս անգամ, դրա համար այսպես ծորում է, նայք։ Բայց ոչինչ, ես կարծում եմ, որ սա շատ գեղեցիկ տեսք է տալիս մեր թիթեռնիկին, տարբեր գույնի նախշեր։ Սա ես կնվիրեմ իմ մայրիկին, բայց մեկ հատ էլ կպատրաստեմ իմ ընկերուհու համար։ Այ ընկերուս համար ես կպատրաստեմ ամբողջովին Հայաստանի դրոշի գույներով՝ կարմիր, կապույտ և նարնջագույն։ Փորձենք ինչքան հնարավոր է շատ թեթև անել, քանի որ երբ որ շատ անեք արանքներից և ծայրերից ամբողջովին դուրս կգա ներկը, իսկ դա մեզ պետք չի։ Նարնջագույն փակեք։ Կարծում եմ, որ շատ գեղեցիկ կստացվի։ Պատրաստ եք բացելու։ Ահա, տեսեք ինչքան գեղեցիկ կստացվեց։ Կարմիր, կապույտ, նարնջագույն։ Եկեք բեղիկներ էլ նկարենք։ Եվ այսպիսով վերջացրեցիք մեր այսօրվա հաղորդումը։ Ես ուզում եմ տեսնել, թե դուք ինչպիսի թիթեռնիկներ եք սարքել, նկարել։ Կխնդրեմ ձեզ միանալ իմ Instagram-ի էջին և ուղարկել ձեր գեղեցիկ և գունավոր թիթեռնիկները, որոնք ես կտեղադրեմ իմ Instagram-ի էջում։ Դե ինչ, կհանդիպենք մյուս անգամ։ Մուա։ Perfect.